ազդու այն քմբարի ընտանիքը քո սիրելի առանց քեզ ապրել չի կարող զորիք դես ամենակարող կյանքում օգնել ես ամենքին կանգնած ես դու միշտ մեր մեջքին ունես օբեկներ դու հազար դու մեզ հելարան ես ուսար ունես երկու դուստրանուշ ունես իմպես պեսավարուշ ու էլ ինչ որ ունես ունես գիտեմ ես վտանվիր ես կեզանով չաղ ու բաղտավոր մենք ապրում ենք մեր կյանքն այսօր եղիր մեզանից անպակաս գիտենք դու մեզ շատ կսիրաս